Ամեն ինչ անում շրջակա միջավայրի պահպանության ու համայնքներում ենթակառուցվածքների զարգացման։ Այս նպատակով VIVAMTES-ը եւ վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը ավելի քան 17 տարի Հայաստանի տարբեր մարզերում իրականացնում են կարևոր ծրագրեր։ Ստեղծում են ապաստարաններ, թակարդ տեսախցիկների միջոցով իրականացնում են կենդանիների մշտադիտարկում, կազմակերպում են ծառատունկեր, տեղադրում են էլեկտրական հովիվներ ու լուսավորության LED համակարգեր, երեխաների համար ապահովում են էկոկրթություն։ Նախագծերը, որոնք որ սկսել ենք VIVAMTES-ի հետ, բոլորը թերևս հաջողությամբ են պսակվել։ 400 հեկտար տարածքում մոտ 13 տարի առաջ ստեղծվել է հատուկ պահպանվող մասնավոր հիմունքներով գործող Կովկասյան բազմազանության ապաստարանը, որը առաջինն է հարավային Կովկասում։ VIVAMTES-ի եւ վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի ջանքերով այն դարձել է տարածաշրջանային բացառիկ կենտրոն։ Ապաստարանի տարածքը այսօր հասնում է մոտ 20,000 հեկտարի։ Այստեղ կարելի է հանդիպել այնպիսի կենդանատեսակների ու բուսատեսակների, որոնք գրանցված են կարմիր գրքում։ Այսօր հասել ենք միտեղ, որտեղ շատ կոմպլեքս մոտեցումներ են իրականացվում, դա միայն զուտ պահպանություն չի, դա համայնքի մեջ ներգրավվածություն է ենթադրում իրենից։ Այսօր մենք ստեղծել ենք նույն տնկարանները, որոնք էլի նպաստում են համայնքներում անտառների ստեղծմանը, ստեղծել ենք վայրի կենդանիների փրկարար կենտրոնը։ VIVAMTES-ը աջակցել է նաև արջերի փրկության ծրագրին։ Այս տարիների ընթացքում գործընկեր կառույցների ջանքերով փրկվել է մոտ 40 արջ, որոնք պահվում էին անազատության մեջ բենզալցակայանների ու ռեստորանների տարածքներում։ Հատուկ ծրագիր է իրականացվել նաև գյուղացիների տնտեսությունները արջերից պաշտպանելու համար։ Վայոց ձորի ու Արարատի գյուղերում տեղադրվել են էլեկտրական հովիվներ։ VIVAMTES-ն ու վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը փորձում են զարգացնել մարզային ենթակառուցվածքները և սերունդների համար պահպանել Հայաստանի հարուստ բնությունը։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։